Բարև ձեզ, դուք դիտում եք 24-ի հարցազրույցը, ուղիղ տեսակապով միացել ենք Արցախ։ Արցախից մեզ է միացել Արցախի արտաքին գործերի նախարար Մասի Սմայլյանը։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Պարոն Սմայլյան, ընդհանուր առմամբ Լեռնային Ղարաբաղում պատերազմը արդեն տևում է 38 օր, մենք կարող ենք արդյոք գնահատել պատերազմի որ փուլում ենք եւ արդյոք կարող ենք նաեւ գոնե ենթադրել, որ առաջիկայում դիվանագիտական լուծում կառաջարկվի այս ամենին։ Այս պայմանագրությամբ կարող ենք ասել, որ այն ծրագրերը, որը նախատեսել էին Ադրբեջանը, Թուրքիան եւ այդ ահաբեկչական խմբավորումները, որոնք մասնակցում են Արցախի դեմ ագրեսիայում, այդ իրենց պլանավորված բլիցկրիգը չի հաջողվել եւ հիմա գիտեք, մարտերը շարունակում են, ինտենսիվությունը մի քիչ ավելի ցուլացել է եւ այս վերջի օրերի զարգացումները ցույց են տալիս, թե կարծես թե իրավիճակը փոխվում է դեպի մեր օգտին։ Ընդհանուր առմամբ կարող ենք ասել, որ եւ դիվանագիտական, այսպես ասենք, միջազգային մտողորդը եւ տեղեկատվական դաշտում կատարված աշխատանքները ելի բարենպաստ են մեզ համար եւ ինքն ստացում մեր հաջողությունները զարգացնելու համար։ Պարոն Սմայլյան, վարչապետ Նիկոլ Փաշինյանը ավելի վաղ հայտարարել էր, որ Լեռնային Ղարաբաղի հակամարտությունն այս պահին դիվանագիտական լուծում չունի։ Ես կուզեի ձեր կարծիքը լսել։ Արդյոք դուք եւս կարծում եք, որ դիվանագիտական լուծում այս պահին հնարավոր չէ եւ դիվանագիտական ճանապարհները այս պահին սպառված են։ Այս պահի դրությամբ ավելի արդիական է եւ ամենակարևոր հարցը հրադադարին հասնելն է եւ այդ մասին դրա մասին է խոսում նաեւ այն համատեղ հայտարարությունը, որը ընդունվել է Մոսկվայում հոկտեմբերի 10-ին, այնտեղ կա գետերը եւ քայլերը, որոնք պետք է կատարվեն կայունություն ապահովելու համար եւ հենց առաջի գետը հրադադարի հումանիտար հրադադարն է, որից հետո հնարավոր կլինի անցնել մնացած քայլերին, բայց քանի որ հրադադարը չի պաշտպանում եւ Ադրբեջանը եւ Թուրքիայի հետ միասին անընդհատ խախտում են ձերկերված պայմանությունները, իհարկե այս պայմաններում խոսել ինչ-որ դիվանագիտական կարգավորման մասին առնվազն վաղաժամ։ 3 մարդասիրական հրադադար 3-ն էլ Թուրքիայի եւ Ադրբեջանի կողմից տապալվել են, առաջինը համաձայնեցվել էր Ռուսաստանի միջնորդությամբ, այնուհետեւ Ֆրանսիայի, ապա նաեւ Միացյալ Նահանգների կողմից։ Ըստ ձեզ, արդյոք այլ տարբերակներ եւս մնացել են, չէ՞ որ 3 համանախագահող երկրների ղեկավարների նախաձեռնությունը տապալվել է այդ տանդեմի պատճառով։ Այս պայմանագրությամբ իհարկե բոլորի համար փաստ է, թե ովքեր են ընդդիմանում, ովքեր են խոչընդոտում հրադադարի հաստատմանը, դա միանշանակ Ադրբեջանն է, որը գտնում է Թուրքիայի էֆեկտիվ կոնտրոլի տակ եւ իրենց բանակը հիմա ղեկավարում է Թուրքիայի զինված ուժերի ղեկավարության կողմից։ Բոլորի համար ակնհայտ է, որ Թուրքիան չհասնելով իր քաղաքական նպատակներին, թույլ չի տալի, որ Ադրբեջանը գնա հրադադարի եւ այն կատարի այն համաձայնությունները, որոնք ձեռք են բերվել Մոսկվայում հոկտեմբերի 10-ին, այնուհետեւ այդ պայմանությունները հաստատվել են Էմանուել Մակրոնի նախաձեռնությամբ հոկտեմբերի 17-ին, նաև հոկտեմբերի 25-ին, 26-ին, նաև Ամերիկայի Միացյալ Նահանգների աջակցությամբ։ Այսինքն այս պայմաններում ակնհայտ է մեղավոր կողմը, դա այդ հանցավոր տանդեմն է Թուրքիայի եւ Ադրբեջանի։ Այս իրավիճակում քայլերից ամենաարդյունավետ քայլերի մեկը կամ պատասխանը այս ամենին պետք է լինի Արցախի միջազգային ճանաչումը 1 եւ հաջորդ քայլերից կարող են որպես քայլ կարելի դիտարկել այդ պետությունների Թուրքիայի եւ Ադրբեջանի ղեկավարության եւ պետությունների եւ ղեկավարության դեմ այդ պատժամիջոցների կիրառումը, որը միջև հիմա չի կիրառվել եւ դեռևս միջնորդները սահմանափակվել են կոչերով եւ հայտարարություններով։ Պարոն Սմայլյան, նշեցիք Արցախի անկախության ճանաչման հանգամանքը, ենթադրենք 1-2 կամ միգուցե շատ ավելի շատ երկրներ ճանաչում են Արցախի անկախությունը, այս պահի դրությամբ այն երաշխիք է, որ պատերազմը կկանգնի։ Այստեղ կարևորը իրավական կողմը այս ամին։ Գիտեք, հիմա Ադրբեջանը որպես փաստարկ օգտագործում է, որ Արցախը ճանաչված չէ ոչ մեկի կողմից եւ ինքը համարում է, որ Արցախը իր տարածքն է եւ իրավունքը իրեն վերապահում հաստատելու իր ինքնիշխանությունը Արցախի տարածքում կիրառելով
ռազմական ուժ։ Իսկ ճանաչումը կնշանակի, որ Ադրբեջանը որևէ իրավունք չունի Արցախի նկատմամբ, եւ սա երևի եւ նաեւ մեզ հնարավորություն կտա այն ուժի հետ, որը հիմա մենք ուժով, որով մենք պաշտպանում ենք մեր անվտանգությունը, մեր պաշտպանության բանակի կամավորների այդ ներգրավվածությամբ ապահովում ենք մեր անվտանգությունը, դրան մենք կավելացնենք նաև ռազմական, նաև դիվանագիտական և քաղաքական հնարավորությունը։ Այսինքն խոսքը գնում է, որ մենք ճանաչենք որպես միջազգային իրավունքի սուբյեկտ, որը հնարավորություն կտա ավելացնել մեր անվտանգության աստիճանը, այսինքն սրա մասին է խոսքը։ Իհարկե, անկախ պետությունների հանդեպել է պատերազմներ լինում, մենք հասկանում ենք այս ամենը, բայց սա ևս մեկ հնարավորություն է ուժեղացնելու և նոր մակարդակի հասնելու մեր անվտանգությունը, ինչու ոչ նաև մենք ունենալով այսպես ճանաչված երևաս սուբյեկտություն, մենք կարող ենք ունենալ նաև համապատասխան պայմանագրեր տարբեր ուժային կենտրոնների հետ, որը զսպման միջոց կհանդիսանա Ադրբեջանի և Թուրքիայի համար։ Նախ Արայիկ Հարությունյանը, այնուհետև վարչապետ Նիկոլ Փաշինյանը դիմեցին Մոսկվային աջակցություն ստանալու համար, միջնորդելու, որպեսզի այս ռազմական գործողությունները կարողանան կասեցնել։ Մենք գիտենք, որ Վլադիմիր Պուտինը հարցազրույց է ունեցել, հեռախոսազրույց է ունեցել նաև Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյան և Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի հետ։ Ընդհանուր առմամբ սա այդ երկու դիմումների պատասխանն է, և ինչ սպասել վերջին հեռախոսազրույցներից, սա արդյոք կարող է նպաստել, որ պատերազմի թեժ փուլը այս պահին ավարտվի։ Հեռախոսազրույցների բովանդակության մասին հրապարակային հայտարարություններ չկա, մանրամասներին իհարկե տեղյակցենք, բայց կարող ենք ենթադրել, թե ինչի մասին է խոսքը, քանի որ Ռուսաստանը առաջի օրվանից և անձամբ Ռուսաստանի նախագահ ներգրաված է այս գործընթացում, և մենք հիշատակեցինք հոկտեմբերի 10-ի այդ համատեղ հայտարարությունը, և միանշանակ պետք է հիշենք, որ այդ հանդիպումը տեղի ունեցել հենց Վլադիմիր Պուտինի հրավերով և իր նախաձեռնությամբ։ Այսինքն Ռուսաստանը շահագրգռված է, որ կայունություն ապահովի տարածաշրջանում։ Ինչ վերաբերում է պարոն Փաշինյանի նամակին, այդ նամակը կոնկրետ նպատակ է ունեցել, խոսքը գնում է Ռուսաստանի պարտավորությունների մասին ըստ երկու պայմանագրերի, որոնք ստորագրվել են 97 թվականին, և այդ խորհրդատվությունները սկսված են և ընթանալու են, և Ռուսաստանը պատրաստակամ է և հայտարարել է դրա մասին, որ իրենք կատարելու են իրենց վրա վերցրած այդ պարտավորությունները։ Հիմա խնդիրը այն է, որ պետք է ճիշտ գնահատվի իրավիճակը, և ուղղություններ, որոշումներ պետք է ընդունվեն և իրագործեն։ Օրմալյան, Ադրբեջանի նախագահը շարունակում է պնդել, որ Թուրքիան պետք է ներգրավվի Ղարաբաղյան հակամարտության խնդրի կարգավորման գործընթացի մեջ, գիտենք, որ Թուրքիայի ցանկությունն էլ է դա։ Ինչ եք մտածում Թուրքիայի բանակցային գործընթացին ներգրավելու մասին։ Միանշանակ Թուրքիան չի կարող որևէ միջնորդական առաքելություն ունենա, որևէ միջնորդի դեր ունենա, քանի իհարկե Թուրքիան Միսկի խմբի անդամ է, բայց համանախագահող երկիր չէ, բայց այս վերջի իրադարձությունների ժամանակ ավելի ակնհայտ դարձավ, որ Թուրքիան հակամարտող կողմ է, ոչ թե միջնորդ, և իրենք որևէ որպես միջնորդ երկիր որևէ իրավունք և դերակատարություն չեն կարող ունենալ այս հակամարտության մեջ։ Կա Մինսկի խմբի համանախագահները, որոնք միակ լեգիտիմ ուրեմն ֆորմատն են, ձևաչափն են այս հարցի քաղաքական կարգավորման հարցում, և դրա մասին ևս նշված է համատեղ հայտարարության մեջ հոկտեմբերի 10-ին, որ կան 3 համանախագահող երկրներ, և այդ շրջանակներում պետք է հարցը քննարկվի և պետք է փորձեն լուծում։ Իսկ Իրանի միջնորդական դերի մասին ինչ կարող եք ասել, Իրանից ևս առաջարկվում է պլան Ղարաբաղյան խնդրի կարգավորման, որում նաև Թուրքիան կարող է լինել։ Իրանը ունեցել է նմանատիպ հնարավորություն 92 թվականի սկզբից մինչև մայիսը, գիտեք, Իրանը եղել է այս հակամարտության մեջ միջնորդներից մեկը, այսպես ասենք, և նաև ասենք, որ Իրանը ունի
ընդհանուր սահման, հա, Արցախի հետ, Հայաստանի հետ, Ադրբեջանի հետ, երեք հակամարտող կողմերի հետ այդ սահմանակից երկիր է։ Մենք հասկանում ենք Իրանի մտահոգությունները, մենք հասկանում ենք, որ ինձ այս նախաձեռնությունը բխում է առաջ երթին հենց իրենց շահերից, նաև կիսում ենք անմտահոգությունները, որոնք կապված են ահաբեկիչների հետ, որոնք դեֆակտո հայտնվել են Իրանի հյուսիսային սահմաններում, բայց ի տարբերություն Իրանին մենք ակտիվ մեր տարածքում և մեր սահմաններում պայքարում ենք և ոչնչացնում ենք այդ ահաբեկիչներին, ոչ միայն մտահոգված ենք, նաև կոնկրետ գործողություններով զբաղված և ակնկալում ենք, որ նմանատիպ գործողություններ պետք է կատարեն նաև ուրիշ երկրները, որոնց սպառնում են այդ ահաբեկիչները։ Բայց քանի որ մենք պաշտոնապես չենք ստացել այդ առաջարկները Իրանի կողմից, թեև մենք ճանաչված կողմ ենք որպես հակամարտող կողմ, ես դեռ նպահ կմնամ գնահատական տալու այդ առաջարկները, միայն կասեմ, որ Արցախի Հանրապետության միջազգային ճանաչումը այլ ընտրանք չունի։ Պարոն Մալյան, ինչ կարող եք ասել հետևյալի վերաբերյալ։ Հնչում է այս օրերին հարց. Հնարավոր էր արդյոք կանխել այս պատերազմը և ինչ քայլեր պետք է ձեռնարկվեին, որ այս պատերազմը տեղի չունենար։ Ձեր դիտարկմամբ իսկապես կարելի էր կանխել այս պատերազմը և կար արդյոք քայլ, որը կարելի էր անել այսպիսի լայնամասշտաբ պատերազմ թույլ չտալու։ Մենք պետք է հասկանանք, որ սա ավելի շուտ չպիտի շատ լոկալ նայենք այս խնդրին։ Խնդիրը Արցախի և Ադրբեջանի մասին չի, խնդիրը այդ հակամարտության մասին չի, խնդիրը ավելի լայն։ Կա ծրագիր, որը 100 տարից ավելի այսպես տարիք ունի, և հիմա Ադրբեջանն ու Թուրքիան որոշել են, որ հնարավորություն կա այս ծրագիրը իրագործել, իրենց համար պատեհ առիթ են գտել կամ այս ժամանակահատված իրեն գտել, համարել են, որ ամենահարմարն է տարբեր պատճառներով, հիմա վերլուծություն անելու երևի քիչ ժամանակ ունենք, և այս տեսակետից պետք է նայենք, այսինքն այս ամենին, կամ էլ պետք է գնայինք Ադրբեջանի այսպես ասած ծրագրերով, իրենք գիտեք այս հակամարտության մեջ ունեին այսպիսի մոտեցում կամ սահողություն իրենց պայմաններով, ասինքն Արցախը առանցայության կամ պատերազմ։ Հիմա մենք պետք է ընտրենք, կամ դիմադրում ենք, կամ հանձնում։ Մենք որոշել ենք դիմադրել և ամեն ինչ լավ լինի, անպայման հաղթել ենք, այս դժվար օրերը կանցնեն ու մենք կտոնենք նոր հաղթանակներ, և այս հաղթանակը այնքան ուժեղ պետք է լինի, որ առնվազն մի 100 տարի Ադրբեջան ու Թուրքիան մոռանան մեր մասին։ Քարտեզները, որոնք հրապարակվել են, ցույց են տալիս, որ հակառակորդը թշնամին որոշակի հաջողություններ ունի հարավային հատվածում, իհարկե դա միանշանակ չէ, որովհետև յուրաքանչյուր վարկյան կարող է դա փոփոխության ենթարկվել, բայց այնուամենայնիվ, եթե այսօր պարոն Մալյան կնքվում է զինադադար կամ միգուցե հրադադար, մենք դիվանագիտական հարթակում ինչ դիրքերից կարող ենք հանդես գալ, արդյոք ամուր կլինեն մեր դիրքերը։ Ամենակարևորը, հիմա կրկնում եմ, և այդ ամենը նշված է այս վերջերս հոկտեմբերի մեջ ձեռք բերված պայմանագրերի մեջ, ամենակարևորը հրադադարի հաստատումն է, և այնտեղ կա, այսպես ասենք, ճանապարհային քարտեզ, թե մնացած քայլերը, որոնք պետք է լինեն։ Հիմա ինչ որ խոսենք ձետալների մասին, թե ինչպիսի կարգավորում ենք ուզում և այլը, ինձ թվում է շուտ է դրա մասին խոսել, բայց ես ակնկալում եմ, որ քանի որ Ադրբեջանը և Թուրքիան չեն կանգնում, դա մեզ հնարավորություն է տալի, նաև հաշվի առնելով միջազգային այդ դրական ֆոնը և մեր նկատմամբ, որովհետև բոլորը տեսել են, որ մենք պատրաստական ենք եղել ենք կառուցողական, ընդունել ենք բոլոր առաջարկները, և աշխարհը տեսնում է, թե ովքեր են ընդդիմանում խաղաղությանը և հրադադարին, մեր ձեռքերը ազատ են, մենք կարող ենք արձանագրել լուրջ հաջողություններ, և այդ դիրքերից արդեն խոսել Ադրբեջանը։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը օրերս հայտարարել էր ցավոտ փոխզիջումների պատրաստակամության մասին։ Դուք ինչ դիտարկում ունեք այս առումով և ինչ ասել է ցավոտ փոխզիջում։ Վարչապետը խոսել է նրա մասին, որ մենք պատրաստ ենք ամեն գնով ապահովել խաղաղություն,
նաև ծանր ճանապարհով գնալ այդ առումով, բայց մենք նաև տեսանք, որ Ադրբեջանը պատրաստական չի, այսինքն դրանից հետո եղավ վարչապետ Փաշինյանի երկրորդ օղերձը, որը արդեն հստակ նշվեց, որ թե մեր անելիքները, որոնք պետք է լինեն, այսինքն աշխարհին մենք ցույց ենք տվել մեր կոնստրուկտիվ լինելը, կարողացողական լինելը, բայց դա չի գնահատվել, և մենք ակնհայտ տեսնում ենք, որ Ադրբեջան ու Թուրքիան ուրիշ ծրագրեր ունեն, և դրա կանխելու համար մենք կարող ենք դիմել տարբեր քայլերի, և դա հասկանալի կլինի բոլորին համար։ Եվ վերջին հարցը, խոսում էին խաղաղապահների տեղակայման մասին, տևական ժամանակ այս հարցը եղել է քննարկումների առանցքում, կարծիքները եղել են տարբեր դրանց տեղակայման հետ կապված, դրանց կազմի հետ կապված, վերջերս էլ երբ Հայաստանի ղեկավարն էր խոսել դրա մասին, ասել էր, որ ամենաօպտիմալ լուծումը այս պահին ռուս խաղաղապահների տեղակայումն է։ Ձեր կարծիքը կուզեի լսել։ Ես կարծում եմ, որ այն պետք է լինեն այն ուժերը, հիմա հիմնականում խոսում է եւ այդ բանի համատեղ հայտարության մեջ, հոկտեմբերի 10-ի համատեղ հայտարության մեջ խոսում է վերիֆիկացիոն կամ վերահսկողության մեխանիզմների մասին, այսինքն պետք է ունենանք մեխանիզմներ, որով պետք է վերահսկվի հրադադարը։ Սա է կարևոր հարց եւ առաջնային հարցը եւ այս առումով Ռուսաստանը պատրաստակամություն է ուղարկել, ռազմական դիտորդներ ուղարկել այդ մշտադիտարկումը իրականացնելու համար, որովհետեւ հրադադարը պետք է վերահսկվի, եւ միշտ Հայաստանի եւ Արցախի մոտեցումը եղել է նրա մեջ, որ պետք է լինի միջազգային մեխանիզմներ այդ վերահսկման։ Հիշում եք, եւ 2016 թվականից հետո Վիեննա, Սանկտ Պետերբուրգ եւ այլ, այսինքն միշտ Ադրբեջանը տալիս էր իր համաձայնությունը, բայց հետո չէր կատարում իր վրա վերցրած այդ հանձնարարությունները։ Այս առումով հիմա շատ կարևոր է, որ այդ վերիֆիկացիոն մեխանիզմը աշխատի, եւ այս եւ ռուսական կողմը պատրաստակամություն է հայտնել իր ռազմական դիտորդներին ուղարկելու։ Մենք պետք է շփոթենք խաղաղապահ ուժերի հետ, եւ այս առումով նորմալ եմ, դրական եմ գնահատում, պետք է լինի այդ վերահսկողությունը, բայց խաղապահների մասին ներս ուտ է խոսել, որովհետև խաղապահների տեղակայումը ըստ ընդունված փաստաթղթերի հնարավոր է միայն քաղաքական պայմանագրի ստորագրումից հետո։ Շնորհակալ եմ զրույցի համար։ Խնդրեմ։ Զրուցակիցս Արցախի արտաքին գործերի նախարար Մասիս Սմայիլյանն էր։